Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, որպեսզի քաղաքացին, մարդիկ սիրեն պետական եկամուտների կոմիտեն, իրենք պետք է սիրեն պետական բյուջեն, որովհետև ուրիշ տարբերակ չկա, չի կարա մարդ չսիրի պետական բյուջեն եւ սիրի պետական եկամուտների կոմիտեն։ Իսկ պետական բյուջեն սիրելու համար ի վերջո պետք է որ մարդիկ տեսնեն ակնհայտը, որ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն յուրաքանչյուրի եւ բոլորի ընտանեկան բյուջեն է, էլի ուզում եմ հիշեցնել եւ ընդգծել։ Հայաստանի Հանրապետությունում որևէ մարդ, որևէ չկա այդպիսի եզակի մի մարդ, անկախ իր սոցիալական դիրքից, որ իր ընտանիքի բարեկեցության համար ավելի շատ գումար է ծախսում, քան ծախսվում է իր ընտանիքի բարեկեցության համար Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն։ Այդպիսի մի հոգի նույնիսկ Հայաստանի Հանրապետությունում չկա։ Իհարկե մենք այս տարի նախորդող շրջանից էլ չեմ ասում, արդեն այդ համեմատություններից պետք է հրաժարվենք մի վերջին անգամ, 2018-17 թվականի համեմատությամբ մենք պետական բյուջեն կրկնապատկել ենք եւ դեռ մի բան էլ ավելի, բայց մենք արդեն այդ համեմատություններից պետք է հրաժարվենք, պետք է արդեն սկսենք համեմատել ավելի մոտակա շրջանների հետ, որովհետեւ այդ ժամանակները արդեն հեռացել են։ Եւ այս տարի մենք կիսամյակի տվյալներով, եթե ճիշտ եմ հիշում, շուրջ 70 միլիարդ դրամի հարկային եկամուտները նախատեսածից, սխալ թիվ ասացի։ Հա, ես անընդհատ հետ եմ մնում դրանից։ Լավ էր շատ չասեցի, քիչ ասացի փաստորեն էլի։ Լավ, էական չի։ Կամ էական է 20 միլիարդի տարբերությունը, կամ այսինքն ծրագրից ավել ենք, եւ թվում է թե լավ է ամեն ինչ, եւ այո, լավ է, բայց մենք գիտենք, որ ահռելի ստվեր կա։ Տեսեք, եւ շատ կարեւոր է, որ մենք սոցիալ հոգեբանական մակարդակում այդ փոփոխությունները իրականացնենք։ Ես հիմա ձեզ իհարկե այս ընթացքում բազմիցս գրել եմ, օրինակ նույն ամենապարզ հատվածում եմ։ Այսօր Հայաստանում սրճարաններում հսկիչ դրամարկղային կտրոնը բերում են ամենավերջին հերթին, ամենավերջին հերթին եւ գործնականում հիշեցնելուց հետո։ Այսինքն սա պրոբլեմ է, որը չի լուծվել մեզանում։ Մենք գիտենք, որ այսօր Հայաստանում հեռախոսների ահավոր մեծ մաքսանենգության ծավալներ կան։ Եկեք դրա մասին խոսենք եւ այսինքն չխոսենք։ Պետք է դրա խնդիրը լուծել։ Եվ մենք այդտեղ ունենք կոռուպցիոն ռիսկեր, եւ մենք ինչպես ընդհանրապես կառավարման ողջ համակարգում։ Եւ էլի ասում եմ, ինձ համար նաեւ, քանի որ դրան անդրադարձա, մեծ խնդիր է, որ 2018 թվականից հետո կոռուպցիայի ընկալման համաթվերում մենք մեծ առաջընթացներ ունեցանք, հիմա մենք հայտնվել ենք ստագնացիայի եւ նույնիսկ ինչ որ առումով հետընթացի վիճակում, եւ սրա պատճառն էլ կար, որովհետեւ 2018-2019 այդ 20 թվականից օրակարգերը գործնականում մինչեւ 2025 թվականի օգոստոսի 8-ը մեր աշխատանքի զգալի մասը, մեծ մասը բոլորովին ուրիշ ուղղությամբ է եւ էներգիայի մեծ մասը բոլորովին ուրիշ ուղղությամբ է հասցեագրված եղել։ Եւ հիմա մենք բոլոր այն օրակարգերը, որ մենք ունեցել ենք 20 թվի կովիդից առաջ, որը ամբողջ կովիդ եւ հետո, բոլոր օրակարգերը այսօր ամենաթարմ ձևով մենք պետք է կենտրոնանանք այդ օրակարգերի վրա։ Կոպիտ ասած, եթե կարճ ասենք, հեղափոխության ամբողջ օրակարգը այսօր նույն հրատապությամբ, ինչպես 2018 թվականին է դրված եղել սեղանին, նույն հրատապության սեղանին դրված է, եւ դրա համար կա երկու պատճառ։ Առաջինը, որ մենք ունենք օբյեկտիվ հնարավորություն կենտրոնանալ հաստատված խաղաղության շնորհիվ, եւ երկրորդը, իհարկե, ընտրությունները եւ ընտրություններում ժողովրդի տված մանդատը եւ դրա վերահաստատումը։ Եւ այս առումով, իհարկե, ստվերային տնտեսության կրճատումը մեզ համար խնդիր է։ Այսօր համատարած մենք պրոբլեմ ունենք մենթալիտետային մակարդակում։ Թվում է, թե լավ, դե այդ 1500-անոց, 1500 դրամանոց բանն է խնդիր լուծելու։ Այո, հենց այդ 1500 դրամանոց կտրոնն է խնդիրը լուծելու եւ 1005, 15, 150 միլիոն ու կես եւ այդպես շարունակ։ Այնպես որ ես նաեւ ուզում եմ ասել, որ ընդհանրապես ոչ մի համակարգ անթերի չէ, բայց ես էլի խնդիրը դրել եմ մինչեւ տարվա վերջ այս մեր դրոշմավորման համակարգը, որովհետև գիտեք ինչ, ցանկացած համակարգ, որ ներ ենք դնում, ինքը անթերի չէ եւ գործնականում մենք այդտեղ ունենում ենք եւ լոբինգի եւ հակասևորումներ։ Բայց մենք պետքա կենտրոնանանք մեր խնդիրների լուծմանը։ Եվ ուզում եմ ասել, որ այն մենք, որ մենք հարկային եկամուտները այդպես բավականին լավ տեմպերով հավաքում ենք, սրանում այդ թվում միայն գործոնը չի, այդ թվում դրոշմավորման նոր համակարգը։ Մենք հիմի միջև առաջիկայում ինչ հնարավոր է, քայլ առաջին, ինչ հնարավոր է դրոշմավորել, պետք է ամբողջը դրոշմավորենք, քայլ երկրորդ, պետք է շուկան փուլ-փուլ ազատականացնենք, որպեսզի այդտեղ նաև այլ ծառայություններ հնարավոր լինի ներգրավել, իհարկե հաշվի առնելով, որ այն ներդրումները, որոնք այս ընթացքում կկատարվեն, այդ ներդրումները դրանք տրամաբանորեն պետք է անպայման հետ գնում ունենան եւ դա է տրամաբանությունը, այնպես որ այո, լավ է, մեր ցուցանիշները լավ են, բայց մենք ամեն օր գետնի վրա տեսնում ենք, որ հսկայական, որովհետեւ տնտեսությունը աճում է եւ ստվերն էլ հետն է աճում բնականաբար։ Եվ մենք ստվերի կրճատման մեր տեմպերը պետքա կրկնապատկենք, եռապատկենք, քառապատկենք, որպեսզի տնտեսության աճի հետ կարողանանք նվազեցնել ստվերը։ Այս բանը մենք հաշվի չենք առնում։ Մեզ թվում է, թե որ մենք ստվերը կրճատում ենք, ուրեմն ստվերը կրճատում ենք, բայց մեր ստվերը կրճատում ենք X տոկոսով, իսկ տնտեսությունը աճում է X անգամ 3 տոկոսով, եւ դրա հետ աճում է նաև ինչ որ մի տեմպով աճում է նաև ստվերը, այսինքն բանի պրոպորցիոնալ, եւ սա իհարկե խնդիր է, որը մենք անպայման պետք է լուծենք։